Հայաստանում առաջիկայում կհստացվի սուտ մատնության համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով սահմանված պատիժը ի դեպ այս մասին որոշման նախագիծը Հայաստանի արտահդատության նախարարությունը նոր է շրջանառության մեջ դրել իրավական ակտերի նախագծերի միասնական կայքի ճյու և արդեն հասցրել է 7 կոմ և 1 դեմ ձայն հավաքել մեծ հայտնի դարձավ որ առաջարկվող օրենսդրական փոփոխությունների պայմաններում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 333-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերով նախատեսված паտիժները կխստացվեն մասնավորապես նշված օրենսգրքի 333-րդ հոդվածի առաջին մասով նկարագրված արարքը նախատեսված է որպես միջին ծանրության հանցագործություն իսկ երկրորդ մասով նկարագրված արարքը ծանր հանցագործություն այսինքն 333-րդ հոդվածի առաջին մասի սանկցիան կշար աձրվի հետեւյալ խմբագրությամբ՝ պատժվում է ቱգանկով նվազագույն աշխատավարձի 500-ը պատի 800-ը պատիի չափով կամ կալանքով 2-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Իսկ երկրորդ մասի սանկցիան պատժվում է ազատազրկմամբ առավելագույնը 6 տարի ժամկետով։ Պարզվում է, որ հաճախ ծաներ կամ առանձնապես ծաներ հանցագործություն կատարելու համար մեղադրվող կամ դատապարտված անձինք դիտակցելով սուտ մատնության համար նախատեսված падջի համամտաբարտ Եթե վինելու հանգամանքը չեն կաշկանդվում հացագործության մասին սուտ մատնություն կատարելուց այս փոփոխության արդյունքում արդյունդատության նախար庁ը հույս ունի որ սուտ մատնության դեպքերը կնվազեն